Սա ինչպես կմեկնաբանվի։ Հարցը իմ մեկնաբանության կարիքը չունի, հարցը իրավապահ մարմինների դիտում է, ես հավատում եմ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին, իրավապահ մարմինները կտան վերջնական գնահատական եւ իրականություն արել են այդ թավ շակոչ կներեք նախաքննությունը կիրականացնի եւ կգնահատի հանցանքի որակավորումը։ Ես չեմ կարող ինձ թույլ տալ իրավապահ մարմնի փոխարեն անել եզրակացություն։ Դուք տեղյակ եղել եք, որ քաղաքապետարանի աշխատակիցներ քաղաքապետարանի այդ օրերին գնացել են մասնակցել։ Հարցը ոչ։ Ինչպես կպատժեն դուք դրան։ Ոչ։ Հրահանգվել են ասում։ Ինչպես կպատժեն։ Ես չի մտածել, որ նրանք աշխատանքի ժամին աշխատաբանի։ Ես տեղյակ չեմ։ Գնացել են ցուցարարներ։ Հերթով, հերթով պատասխանում։ Հերթով։ Մի մտածեք, որ մտավախություն ունեցեք, կես բերանք պատասխանեմ, կիսատ կթողնեմ ձեր պատասխանը։ Ոչ, հերթով։ Խնդրում եմ միմյանց հարգալից վերաբերվել։ Տեղյակ չեմ։ Մեկ, երկրորդ, հարցը իրավապահ մարմինների դիրույթում է, եւ իրավապահ մարմինները կտան հարցի գնահատականը եւ լուծումը եւ հանցակազմի առկայությունը, եթե կա որակավորումը։ Ամեն ինչ թողեք իրավապահներին։ Ես բարոյական իրավունք չունեմ կասկածելու մեր իրավապահ մարմինների անաչառությունը։ Մենք էլ չենք կասկածում։ Ինչ մնում է վերաբերմունքին, ինձ համար մեկը միշտ եղել է դատապարտելի, հիմա էլ է դատապարտելի եւ անընդունելի եւ պատժի ենթակա, եթե այդպեսի արարք։ Այսինքն ղեկավարությունը չի հրահանգել քաղաքապետարանին, ոչ ոքի գնացեք ցույց տվեք։ Ոչ եւ ոչ։ Դա աշխատանքային ժամին է եղել, այդ մասով ինչ կարող եք ասել։ Կրկնում եմ, իրավապահ մարմինները թող պարզեն, որ ժամին է եղել հանցակազմի առկայությունը, հանցանքի որակավորումը եւ որոշումը։ Որոշ շրջանակներ տարան մարքանի հրաժարականի պահանջը ներկայացնում, դուք այդ պարագայում ինչպես եք տեսնում, այսինքն նոր քաղաքապետի ընտրությունը։ Գիտեք, մարդիկ միշտ էլ ունեցել են իրենց կարծիքը հայտնելու իրավունքը, մի մասը հրաժարական է պահանջում, մյուս մասը բնակ չի։ Հակառակը, ոչ։ Այո, դուք համապատասխանությունից այլ տեխնացում եք տեսնում եք օրինակ։ Ինչպես։ Այլ տեխնացում եք քաղաքապետի։ Այն ինչ ձևավորված է այսօր Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի, ընտրական օրենսգրքի հիման վրա կայացած ընտրությունների արդյունքում ձևավորված մոդելն է ուսակցական տեղերի պաշտպան, հավաքած ձայների քանակությամբ եւ ինչու՞ չէ, եւ համայնքի ղեկավարի լիազորությունը հանրապետական ուսակցության համբերության առաջին համար։